ինձանից այնքան ես բացակա եղել, որ ներիր արդեն պետք չէ քո սերը, ու ես քեզ այնքան եմ հիշել, որ մոռացել եմ ներկայությունդ։ Ես ստեղծել եմ մի դեմք, մի ժպիտ, մի լուր հայացք, որ նմանությունն ու օրինակն են ինչ որ մի դեմքի, ինչ որ ժպիտի, ինչ որ հայացքի։ Ես քեզ սիրելիս փոխել եմ ահա ինձ բաժին ընկած մենություններից մենավորի հետ, և հենց դրանով արտաքսել եմ իմ մենությունը։ Ներիր ինձ, ես քեզ ցավ եմ պատճառել։ Սերը այդպես է, դառն է հոշոտող ու աստվածային, երազողների համաճարակն է, տասը հարվածով է զարկում նա ցավին, և դու չես կարող հասկանալ, թե ես ինչու եմ վայրի, և ինչու եմ ես լալիս այսպիսի խոշոր արցունքով, ինչու մեջքիս մեջ հաճույքն է ապրում, և օրենքն ապրում կողոսկրերիս անխախտ կարգի մեջ։ Իմ հոգին բոց է, որ մերկ է որպես մերկության նկար, նա պարուժված է ամոթխածությամբ, և մերկ ոտքերին մեղքի թելեր են խճճվել ահա, և ես հարցում եմ անում Աստծուն, ինչու եմ տխուր, ինչու չեմ կարող վերքերս թողնել ձյուների վրա, արևն ինչու է թաքնվում այդպես խորքերում հեռու, ախ, ես կուզեի կորցնել հիմա ամբողջ անցյալս ու իմ հովանին սիրուդ հետ փոխել, քո գիրքը սպիտակ ծայրեցայր պատել սիրո բարերով։ Ներիր, քեզ միայն ցավ եմ պատճառել, և լավ է այնքան, որ դու չես լալիս, աչքերդ շրջիր դեպի քո ներսը, ետ տար քո ձեռքը և մնաս բարով, ասենք մեկ-մեկու, եթե ես հանկարծ խլեի ցավդ, կդատարկվեիր, ու ես ինքս ինձ տխուր կզգայի, թե չլինեիր դու հենց վիշտն ինքը, ես քո մեջ երբեք ինձ չէի գտնի, ու մենք խոսքերի կարիք կզգայինք։ Այս լռությունը շատ է կարևոր, քանզի լռությունն ավելի լավ է լսելի լինում, ու երբ մտքերս են ընդհատում մի պահ, անկումն եմ լսում քո արցունքների, և զգացմունքի ուղիղ կենտրոնում հանդիպում ենք մենք։ Վախենում եմ սեր բառը ասել, զիննախազգում եմ, որ սիրուց անդին ամայություն է, և վախենում եմ, որ սերը միայն բար լինի, ու ես ճաշակեմ բարն այդու ու կաղցած մնամ, ու ես ինքս ինձ օգնում եմ հիմա, որ այս աշխարում պահպանեմ սերը, որ ամենքինն է ու իմն է միայն, և դա համարյա այն միակ բանն է, որ իմն է միայն։ Ես վախենում եմ դարձյալ ու դարձյալ, որ սերն աշխարում ամեն ինչ լինի, որ սերն աշխարում չլինի ոչինչ։ Երբ սիրում ենք, նախերգանք ենք այն արվեստի, որ լրությունն է թարգմանում ու հաստատում ճշմարտությունը մեր հոգու։ Ճակատագիր ենք մենք և բախտ, տիեզերքի մաստիկ ենք մենք մրկալի, էակներ ենք արժեքավոր, երբ սիրում ենք, ուրեմն կանք, սերը գոյության հանճարն է միակ, սիրո հակառակը ամենևին էլ չսիրելը չէ, մահն է պարզապես, սիրահարները անմահություն են վերանորոգում։ Ցավում է, ասաց սիրտը։ Կմոռանաս, հանգստացրեց ժամանակը, բայց ամեն անգամ ես կվերադառնամ, քմծիծաղ տվեց հիշողությունը։